Եթե իրենք չեն ապրում, ես էլ իրավունք չունեմ ապրելու։ Դու չես քեզ կյանք տվել, ու դու չես որոշում քո կյանքի ժամկետները, երբ ժամանակը գա… Ո՞վ է որոշում, Աստված! Ինքն էր որոշել, որ այդ երեխեն ու իր մաման պետք է մահանա, դե թող գա ինքն էլ նստի։ Գիտեր, չէ մտածել եմ։ Անաստե, ա։ Ներսնա։ Ելու խսխարն ա, միքչ հետո կխոսնա։ Լմիր հոպե։ Ես կարամ ինչ-որ բանով օգնեմ։ Մունա պետք է, մեծ, ու աշկից հեռու։ Լավ, մենակ որ ասես ինչի բունա պետք։ Դու քթի հետո կխոսանք։ Օտեք։ Սումկետ ուրա։ Ներսը մի տեղ։ Գնա վերցրա, տեղ են գնում։ Լավ տեղ ա։ Շուտ արա, էլի։ Բունը հիմա է պետք։ Հասկացանք, դե մտածում եմ։ Մենակ չասես լիստի մասին եմ մտածում։ Չէ, բայց կարող է պետք լինի վճարել։ Փողը պրոբլեմ չի։ Չնչում ալը, հիվանդանոց։ Իրավտես։ Ինչ ես անում։ Ապրենք են վերացնում։ Ապրես, ինգ ես անում։ Կլուբում անունովա։ Իմ։ Դու մնաստե։ Ես ովա։ Շահեն։ Իննա։ Մոտըտ պայիդ է։